Ինչպես եք վերաբերվում Նիկոլ Փաշինյանին որպես քաղաքացի։ Շատ վատ։ Շատ վատ։ Շատ վատ։ Լիքը բաներ կան այդ վատի մեջը։ Ձեր կյանքի որակը փոխվել է նրա ընտրվելուց հետո։ Ինչ որ կամ իրեկի վաղ տեսե չորրորդն է, չէ՞։ Նույնն է։ Նույնն է։ Փոփոխություն չկա։ Հələ Քոչարյանի վաղտով ավելի լավ կապրեն, քան ստեղ։ Օրեցօր ապրանքը թանկանում է։ Այսօր թոշակի բանով առևտուր կենեն քարտով, յանի պաման, ժողովրդի աչքը կմտնի, այդ 5000 դրամը կուտա ամիսը։ Հա։ Էլի որպես ինչ։ Ընտրությունների վախտը կու գա, արդեն կսկսեն։ Հələ դուք մեր գնացեք մեր թաղամասը, նայեք ճամպեկը իշխ է։ Մեր ճամպեկը իշխ է, 30-40 տարի է, մեր ճամպեկը իշխ է։ Երեխին քանենք դուրս իրգունը խաղալու, չգիտե ինչ է, ոտը տնի որ չեք մի ցած։ Մեդիկ Նիկոլը չի տեսե։ Հա, չի տեսե Նիկոլը էդիկ։ Իրան պետք է որ գա լմբատ թաղամաս արտիկ։ Գողդուս կուկան, գողդուս կերտան։ Չէ, էս երկիրը երկիր չէ։ Ապրանք ամիս ամիս կթանկցնեն, օրորի կթանկցնեն։ Ինչ կկատարվի էս երկրի մեջը, չգիտենք։ Ինչ, խո ղեկավարը սուտոր խոսած, էլի եմ կրկնում։ Չէ։ Չգիտեմ, դժվար հարց եք տալիս, որովհետև մի քիչ սա շատ չեմ ուզում խորանամ, բայց կցանկանամ, որ լինի խաղաղություն իսկապես։ Խաղաղությունը ամենալավ բանն է աշխարհում, և բոլոր երկրներում եմ ուզում խաղաղություն։ Եկեղեցին, ես շատ ուժեղ հավատացյալ եմ, ամեն կիրակի մասնակցում եմ պատարագների, չեմ ցանկանում, որ մեր եկեղեցին տուժվի մի քանի մարդկանց երեսից։ Իսկ գոհ եք Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունից։ Այդքան էլ ոչ։ Ես շնորհակալ եմ իրան գործունեությունից։ Հատկապես ինչի համար եք շնորհակալ, փոխվել է ձեր կյանքը նրա կառավարման։ Հա, փոխվել է։ Փոխվել է, առաջվա կյանքից լավ է իմ կյանքը։ Ինչով է փոխվել, ինչ դրական փոփոխություններ եք նկատում։ Դե հիմա արդեն ես թոշակ առու եմ, ես չեմ կրասե, որ աշխատանքի ընդունած եղնեի, կրայ աշխատեի ու բարձր աշխատավարձերով, բայց հիմա ես նավի արդեն այն ժամանակ որ աշխատում էի շատ քիչ ռոջիկով ու աշխատավարձով, հիմա աշխատանքի վիճակի չեմ կրասե, բայց աշխատավարձերի բարձրացում կա, բարելավում կա։ Դուք գոհ եք Փաշինյանից։ Հա։ Իսկ ընտրել եք Փաշինյանին։ Հա։ 2026-ին էլ եք ընտրել։ Հա, հա, էլ իրան պիտի ընտրեմ, ասում։ Ինքը իր ունակությունների, իր հնարավորությունների, իր ազգասիրության համապատասխան աշխատում է, ուրիշ ինչ կարամ ասեմ, ոչ բան։ Այն մյուս ղեկավարներն էլ այդպես մեծ արդյունքի չեն հասել, ժողովրդասեր չեն եղել, ժողովուրդը իրանց չի սիրում։ Ինչ կարի կա այդ մարդը, պետք չէ։ Բայց Նիկոլ Ես ասեցի կերպարները, ինչ կերպար են ինձ դուր գալիս։ Օրինակ Վազգեն Սարգսյան, Կարեն Դեմիրճյան, այդպեսի կերպարներ են դուր են գալիս, ես չգիտեմ, ավելի խիստ, ավելի հեռատես, ավելի ազգասեր, թե չէ մնացածը ինձ չի հետաքրքրում։ Բացարձակ ես իմ կարծիքը որ կա, դա ժողովրդի մեծամասնության կարծիքն է։ Այնպես չէ որ ես, այդ իմ անձնական կարծիքն է։ Այստեղ կանգնածների մեծամասնության մարդկանց կարծիքը դա է, որ ղեկավարը պետք է լինի ազգասեր, ղեկավարը պետք է լինի մարդասեր, ղեկավարը պետք է լինի միջազգային հարթակում մեզի ներկայացնող, մեր ազգին ներկայացնող շահերը։ Всё, էլ ուրիշ բան չեմ ուզում ասել։ Թոշակը կավելնա քուրջան, ապրակը 10 անգամ կթանկի։ Նիկոլ Փաշինյանը վստահ է, որ 2026-ին էլի ինքն է իշխանության գալու։ Դուք պատրաստվում եք նորից ձեր քվեն իրան տալու։ Դե չէ, դե քուրջան, ասեմ ես քեզ, Ով է գուզե նստի էստեղ, սաղը խապ է բան, սաղը որը նստա։ Լևոն Տեր-Պետրոսյան նստա, ռելիսի գազերեն հետ, չկան ռելիսի արտիկ վրա։ Սա քանդին տարան Թուրքիա, Պարսկաստան, սա քանդվա։ Զուտալը արտիկի պես աշխատանքային ձեռնարկություն ունեցող քաղաք է, հեչ բան չմնաց։ Սա խանութ, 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 14 հատ խանութ ուներ պետական կոմունիստի վրա, 140 հատ խանութ ունի։ Ու սա սեմ տան որակ է։ Ինչ են այս կալվածեղենները, բան, կաֆեները, պեչենները։